Հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդիկ բողոքում են պետական մարմինների անտարբերությունից, բանն այն է, որ մի քանի տարի շարունակ նրանք պետական ծրագրով անվճար ստացել են զիպրեքսիա դեղամիջոցը, որն այլևս չեն ստանում։ 17 թվականի մարտ ամսից, փետրվարի վերջից արդեն այս ծրագիրը դադարեցվեց։ Վերջացավ ժամկետը, պիտի նորից վերականգնվեր, բայց ծրագիրը չվերականգնվեց, պատճառաբանելով ըստ նախարարի, որ գումար չկա։ Պետությունը, սակայն, հոգեկան առողջության խնդիրներ ունեցողներին առաջարկել է մեկ այլ տեղական արտադրության՝ օլանզապին դեղամիջոցը, այն սակայն ըստ նրանց ոչ միայն չի օգնում, այլև վնասում է։ Օլանզապինը խմելով իմ ենթագիտակցությունը ուրեմն տեղում չէր, շատ թույլ վիճակում, անընդհատ քննած վիճակում, անընդհատ չէի ուզում անգամ մի գործ անել, մի ինչ-որ, ինչպես ասեմ, շփվել, ինքնամփոփ եմ դառել։ Այս մի քանի ամիսների ընթացքում մենք տվել ենք այս օգնության դեղերը, դրանից վատացել են իմ տղան։ Հիմա պարկած են նոր հոգեբուժական հիվանդանոց։ Ամուսնացրել եմ իրան, ունի 2 երեխա, 5 տարեկան և 3, իսկ հիմա այդ օգնության դեղերի շնորհիվ ինքը վատացել է։ Այս խնդրի հետ առնչվելով հոգեկան առողջության խնդիրներ ունեցողները դիմել են նախարարություն, սակայն այնտեղ վստահեցրել են, որ հայկական արտադրության դեղամիջոցի համար հումքը բերվում է Ֆրանսիայից, այսինքն այն ոչնչով չի զիջում եվրոպական արտադրության զիպրեքսիային։ Բացատրությունը չի գոհացնում նրանց։ Եթե դուք ասում եք հումքը նույն օլանզապինն է ինձ զիպրեքսայի մեջ, այդ ո՞նց եղավ, որ այսպես ասած տնտեսապես շատ վատ ծանր վիճակում գտնվող Հայաստանը, որ ես չեմ կարող համեմատել ոչ Ֆրանսիայի, ոչ Իսպանիայի հետ, վաճառում է այդքան էժան, այդ չմարտասիրական մեծ օգնություն եք դուք կատարում։ Իմ ամուսինը ճագար չի և ոչ էլ առնետ, որի վրա ես փորձեմ նման փորձարկումներ կատարել։ Հոգեկան առողջության վերականգնման հայկական ասոցիացիա հասարակական կազմակերպությունն այս պահին ունի մոտ 300 շահառու, նրանց միջին տարիքը 25-ից 40 տարեկանն է, նրանց 40-ից 45%-ը մարզից են, իսկ մեծ մասը սոցիալապես անապահով ընտանիքներից։ Զիպրեքսիա դեղամիջոցը վաճառվում է դեղատներում 5 մգ դեղահաբի 28 հատ արժե 40,000 դրամ, այն ձեռք բերել սեփական միջոցներով գրեթե ոչ մեկ չի կարողանում, իսկ անվճար տրամադրվող տեղական օլանզապինի 36 հատ արժեն ընդամենը 7,000 դրամ։